պրոցեդուրան պարտադրելը քրեականացված է, դա քրեորեն պատժելի արարք է։ Մենք դա հետ կապված հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացրել։ Բնականաբար հաղորդման մեջ ոչ նշել ենք հնարավոր պարտադրողների կամ ոչ, այսինքն մենք նույնիսկ որևիցե մանրամաս չգիտենք, որևիցե այլ բան չգիտենք, բայց դատախազության ուշադրությունն ենք գրավել այդ հարցազրույցին եւ խնդրել ենք քննել։ Առ այսօր մեր հաղորդման վերաբերյալ որևիցե նորություն չունենք։ Եվ ճիշտն ասած այսօր էլ որ ձերբակալությունները սկսեցին, մենք չգիտեինք, որ դա մեր հաղորդման հիման վրա է, ընթացքում հասկացանք, որ դա այդ մեր հաղորդման հիման վրա հարուցված գործով է։ Դուք պարզապես այդ հաղորդմամբ, պարոն Յանիսյան, նշել եք, որ փորձում եք ուշադրությունը գրավել, թե հավաքներին հարկադրելու իմաստով ինչ գործողություն են եղել։ Այո, մենք միշտ դա անում ենք, այսինքն կապ չունի ով ենթադրյալ կատարողը, երբ որ հրապարակային դաշտում ժողովրդավարական կարգին դեմ ուղղված որևիցե արարքի վերաբերյալ հայտարարություն է լինում, մենք դրա հետ կապված միշտ հաղորդում ենք ներկայացնում, ինչը նաև արել ենք այս անգամ։ Այսինքն դա մեր դեպքում ստանդարտ բան է, հաղորդման մեջ ենթադրյալ կատարողների անուններ, բաներ, առավել ևս եկեղեցականների անուններ, ոչինչ չկար։ Միայն ուշադրություն ենք գրավել, խնդրել ենք քննել այդ Հասկացա, պարոն Յանիսյան, քանի որ նշեցի, ես ուղիղ եթերում եմ, այս պահին ուղիղ եթեր ենք իրականացնում առաջնորդարանի մոտից, մեր զրույցը նաև մի շարք լրատվամիջոցներ են լուսաբանում, փորձենք տեսնել այլ լրագրողներ հարցեր ունեն, հա, եթե ձեզ հարմար է, նաև պատասխանեք ուրիշ լրագրողների հարցերին։ Նարեկ, ունես հարց։ Հարցը։ Պարոն Յանիսյան, իսկ դատախազությունը ձեզ որևէ կերպ պատասխանել էր, որևէ բովանդակություն ստացել եք ձեր դիմումին ի պատասխան, թե ոչ։ Չէ, ինչքանով որ հասցրեցինք հասկանալ, մենք այդ հաղորդման ի պատասխան ոչինչ չէինք ստացել, եւ որևիցե խաբար չունեինք մենք այդ հաղորդման վերաբերյալ։ Այսինքն գրավոր չեն պատասխանել եւ արձագանքը միանգամից ձերբակալությամբ է եղել։ Հա, ճիշտ եմ հասկանում։ Մենք ես չեմ հիշում, որ պատասխան եկած լինի։ Ես ինքս երկրում չեմ, ես արդեն համարյա 3 շաբաթ է երկրում չեմ, բայց ես չեմ հիշում, որ դատախազությունը մեզ պատասխանած լիներ, որ վարույթ են հարուցել։ Պարզ է, շնորհակալ ենք, պարոն Յանիսյան։ Այսինքն հետագա ընթացքի մասին ես գիտեմ նույնքան, ինչքան բոլորդ։ Եվ պարոն Յանիսյան, մի մեջբերում է Facebook-ում շրջանառվում ձեր հաղորդումից ներկայացրած մեջբերեմ, ասում է, քանի որ հավաքներին մասնակցելը թե հին, թե նոր քրեական օրենսգրքով արգելված արարք է։ Մասնակցելը չէ, այդտեղ տառասխալ կա, այդտեղ վրիպակ կա, ոչ թե մասնակցելը, այլ մասնակցելուն պարտադրելը։ Բնականաբար հավաքին մասնակցելը քրեորեն պատժելի չի, մասնակցելուն պարտադրելը, հաղորդագրության մեջ վրիպակ կա։ Այդ դեպքում դա ինչպես է հիմք ընդունել դատախազությունը, եթե վրիպակ կա։ Չէ, վրիպակը մեր հաղորդագրության մեջ է, ոչ թե հանցագործության մասին հաղորդման։ Հա, լավ եղավ, մերսի շատ։ Շնորհակալ եմ, պարոն Յանիսյան։ Մամուլի հաղորդագրությունը, վրիպակը մամուլի հաղորդագրության մեջ է։ Հանցագործության մասին հաղորդման մեջ նկարագրված է, թե արարքը երբ է քրեականացվել, եւ արարքը քրեականացվել է 21 թվականի մայիսին, բայց քանի որ խոսքը 21 թվականի նախընտրական քարոզարշավի մասին է, դա հունիսին է եղել եւ արդեն այդ ժամանակ քրեականացված արարք։ Հասկացանք, շնորհակալ ենք։ Շնորհակալ։